Արեկանեն, ունեցել եմ 3 երեխա, հիմա մի հատն է մնացել։ 4 տարի առաջ աղջկաս եմ կորցրել 50 տարեկան, հիվանդ, վերջը, կեղտոտ հիվանդությունով գնաց։ Ունեն հիմա մի տղա, այդ տղաս էլ է հիվանդ, ինքն էլ չի կարողանում աշխատի, որ գոնե, իրեն էլ պահի, ինձ էլ պահի։ Ես ինքս իմ վրա ուժ հավաքելով գնացել եմ Պրոսպեկտի շուկայի դեմը, նստած կանաչի եմ վաճառում, ամեն մեկից մի 10 հատ, 8 հատ, 5 հատ, ինչքան որ կարողանում եմ բերել, բերում եմ, նստում վաճառում, դրանով հացի փող եմ աշխատում ինձ համար, 16,000 դրամ թոշակ եմ ստանում, ես ինչ անեմ հիմա չեն թույլատրում, եւ նույնիսկ որ ես կանգնում էի, այնտեղ ոչ մի կոպեկ փող չեմ վճարել, ոչ մի բան չեմ արել, ինձանից չեն ուզել, չեն արել, չեն անհանգստացրել, հիմա արդեն մի ամիսա չեմ աշխատում, այս րոպեին ճնշում ունեմ, դեղա նշանակի բժիշկը, փող չունեմ, որ ես այդ դեղերն առնեմ, օգտվեմ դեղերից։ Չգիտեմ ում դիմեմ, ուր գնամ, որ երկրին դիմեմ, ասեք ում դիմեմ։ Շուկայի մազի ջան, գիտեք ինչ, ես նոր կանգնող եմ, հին վաճառողները ավելի լավ են, նրանցից են վերսում, նրանց են հաճախորդները մոտենում, ես 2 անգամ լիմոն մնաց, որ ինչ թողեցին կանգնեի, ու սոխ մի քանի հատ, տարել եմ, բերե Երանի այդ սոխը տեսնեիք, որ մնաց փչացավ, թափեցի։ Լիմոններն էլ դրել եմ այն, փչացավ էլի դրել եմ այնտեղ, չեն առնում ինձանից, ինձանից չեն վերցնում, հավատացեք, Պրոսպեկտի շուկա, Պրոսպեկտի շուկայի դուրս է, գիտեք, ես շատ լավ գիտեմ օրենքը կա, գիտեմ որ օրենքով չի թույլատրվում փողոցային առևտուր, բայց ապրում ենք մի երկրում, որտեղ օրենքը գործում է ընտրովի, տարբեր օրենքներ, հիմա եթե մարդիկ կան, որոնք զորավոր են օրենքից և օրենքից դուրս են, օրենքից վեր են և նրանց համար օրենքը չի աշխատում, ես 2 ձեռքով կողմեմ, որ այս տատիկի համար օրենքը չաշխատի, թողեք փողոցում մեր այդ 10 դրամներն աշխատեն, անօրեն երկիր է ոտից գլուխ, հանկարծ այս մարդու նկատմամբ օրենք ենք պաշտպանում։ Thank you.